Բարի օր, սիրելի ունկնդիրներ։ Վեմ ռադիոկայանի եթերում գրական ընթrանի հաղորդաշարն է։ Ցակումով irlանդացի դրամատուրգ եւ իպագիր Շոն Օ'Քեյսին՝ վատ տեսողության պատճառով, այդպես էլ դպրոց չգնաց եւ բոլորովին ինքնուրույն սովորեց կարդալ եւ գրել։ Իր առաջին երեք պիեսները նա գրեց 20-ականներին. Slake's Tower, Yunoan եւ Sir Amarg, Guthana եւ Asthra։ Երեքն էլ նվիրված են Իռլանդացի ժողովրդի ազգային ազատագրական պայքարին։ Եվ այս երեք գործերում էլ կարևոր է ժողովրդի ամենաաննշան եւ համեստ մարդկանց հերոսական ոկուպատկերումն է։ Գուտանը եւ Աստղերը պիեսի բեմադրությունը մեծ աղմուկ բարձրացրեց Աբայության Դուբլինյան թատրոնում։ Դրամատուրգը ստիփված էր հերանալ Դուբլինից, իր հետ հակաստուններն արդեն վաղուց էին զգացնել տալիս։ Նա տեղափոխվեց բնակվելու անգլիական փոքրիկ Տորքի քաղաքում։ Այստեղ նա կարողանում է հետևել քաղաքական եւ մշակութային կարեւոր իրադարձություններին։ Օքեսի պիեսներում հասարակ մարտն է իր հոգսերով եւ դժբախտություններով։ Ակնհայտ են հասարակ irlանդացու կենսական դժվարությունները։ Քաղաքում ապրող բնակչի արորեական հոգսերը։ Եվ այս մարտկանց արորեականության падկերման մեջ չկա դատապարտանք։ Զգացվում է միայն տխուր հեգնանք, խղճմտանք։ Նահաստակորեն ցույց է տալիս այդ վիճակի մեջ հայտնվելու հիմնական պատճառները։ Եղար վեստական ձևերը եւս մի օրինակ չեն։ 1923-ից 28 թվականներին գրված пьеսներում միահյուսվում են տարբեր միտումներ։ Զգացվում են թե իրատեսական եւ թե երազային դրսևորումներ։ Ժողովրդի դավաճաններին ամեն ինչի նկատմամբ անտարբեր մարդուն պատկերելիս նա անողոք է եւ ցածկոտ։ Նոր փոմորով օษฐված դրամատուրգ նառազնակի սիրով է վրցնում հոգու գույներով փոքր մարդկանց, հատկապես նրանց, ովքեր դեպքերի բերումով դառնում էին իսկական հերոսներ, ինչպես Մինին, Սլաքի ծվերուն, Յունոնան, Յունոնան եւ Սիրամարգը պիեսներում։ Օքեյսի վաղ շրջանի պիեսների դրական հերոսը հերոսական առարկների ընդտունակ անհատն է, ով առանձնանում է մեծահոգությամբ եւ խիզախությամբ։ Հենց առաջին Սլաքիստ վերափեսում գործողության ժամանակը 1920 թվականն է։ Սա Իռլանդացի հայրապետականների ամենաթեժ պայքարի ժամանակն է անգլիացի ստրկացնողների դեմ։ Սակայն Իռլանդացի հերոսները պայքարում են ետնաբեմում, լսվում են այդ պայքարի արձագանքները, որոնք ազիվ են հաստնում հանդիսատեսին, ով բեմի վրա տեսնում է հասարակ իռլանդացու խաղաղային դժվար կյանքն իր բոլոր մարամասնություններով։ Համեստ բանվոր ու հիննին սիրահարվում է Դևերինին, ովի փր հանրապետական է եւ բնակվում է Խաղքենի շիլցի խցիկում, որเปզի թակնեւի ոստիկաններից, բայց միննին նրան հերոս է համարում։ Նա հրաապուրվում է ոչ այնքան Դևերոնով, որքան նրա հերոսական տեսանելիությամբ, որ գլխապտույտ է առաջացնում։ Okay, չի անտեսում նաև շատ irlանդացիների արատները։ Չի ཐակցնում նրանց դատարքերազանգներ ունենալն ու ապարտենկոտության հակումը, որոնց պատկերումը լավագույն միջոց է տեսնելու irlանդական ողջ իրականությունը։ Իս գրողի երազանություն արտահայտում է միայն այն դեպքում, երբ որցում ունեց ցույց տալ, թե ինչպես է պատկերացնում կյանքը իր ժողովրդի ապագան։ Այս բոլորը շատ լավ է Երևում, Յունոննան եւ Սիրամարգը պիեսում, ինչպես նաև Slackis tverը որտեղ Երևում է Իռլանդական կենցաղը, խաղքենիների wark ու bark-ը։ Դեպքերը զարգանում են քաղաքացական պատերազմի ժամանակ։ Ջանասեր Հյունոնն, որի աշխատանքով է ապրում իր ողջ ընտանիքը, իր կերպով հակադրվում է պորտաբույի ցարփեցող ամուսնուն Սիրամարկ մականունով եւ Որթուն, ով թակուն դավաճանում է հայրենիքը։ Առաջին հայացքից ոչնչով աչքի չընկնող կինը, սակայն առանձնանում է հոգու վեհությամբ։ Յունոնան հասարակ Իռլանդոյ հու միաժամանակ եւ իրատեսական եւ խորհրդանշական կերպար է։ Դրամատուրգը դարձյալ իր ար է մեկ տեղում ողբերգական ու ծիծաղելին, նրան հաջողվում է համոզի ձևով միمیانց հաջորդել կատակերկական եւ գրոտեսկային տեսարանները։ Մշտապես լսելի են իռլանդական երգերը, շօրթական խոսվածքն ու հումորը, հասացվածքները։ Այս նույն կերարվեստական իրականությունն է նաեւ իշխու Գութանն եւ Աստրեի պիեսում։ Հիմքում 1916 թվականին Դուբլինում տեղի ունեցած Աբստանբությունն է, արտահայտված է Իռլանդացի հերոսների պայքարը։ Գութանը եւ աստղերը Իռլանդացի հանրապետականների խորհրդանշաններն են։ Նաև ներկայացվում է երկու սիրող մարտկանց՝ Ջեկի Քլիթերոի եւ նրա կնոջ Նորայի թխուրճակատագիրը։ Հերիտասարտ Ամուսիների երջանկությունը փլուզվում է այն ժամանակ, երբ Ամուսինն հավատարիմ իր խղճին գնում է պաշտանելու հայրենիքը եւ զոհվում։ Նորան չի հասկանում Ամուսնոն, նան տարբեր է ամեն ինչի հանդեպ մտածում է միայն իր երջանկության մասին։ Ջեկի իմահ ցնցում է նրան։ Պիեսը երկջյուղ է։ Միջյուղը հերոսական պայքարի մասին է, յուսը անհատի ճակատագրի։ Դրամատուրգի նպատակը մեկն է՝ ցույց տալ, որ հասարակ իրլանդացին պատրաստ է կյանքը հայրենիքին նվիրաբերելու։ Նա կարողանում է նաև հмտորեն ներկայացնել ամուսնու սիրող կնոջ խոր ողբերգությունը նրան կործնելուց հետո, ով նրա կյանքի ողջ իմաստն էր։ Գալով Անգլիա Շոն օքեյսին 1928 թվականին գրում է եւս 1 պիես՝ Արծաթե գավաթը, որը կրկոտ հակաիմպերիալիստական ստեղծագործություն է։ Պատկերված է ժողովրդի նյզազավակների տարապանքը, ովքեր առաջին համաշխարհային պատերազմի զոհն են, դարձյալ մեկ տեղելով ヴォгբերգապական նուցի ցաղելին։ Դրամատուրգը վրցնել է ճակատամարտից 7 եկողներին, ովքեր խեղվել են եւ ֆիզիկապես եւ հոգեպես։ Նրանք չեն կարողանում գտննել իրենց առողեական կյանքում։ Իռլանդական բուրժուական մամուլը բացասական արտահայտված այս pièce-ի մասին։ Պատասխանելով քննադատներին օքեյսին արտահայտեց իր վճռականությունը չթագնելով ողջ շմարտությունն այն մասին, թե ինչ սարսափելի հետևանքների հասցրեց մարդկանց իմպերիալիստական պատերազմը։ Սակայն դրամատուրգի դեմ քննադատության վերաբերմունքն այդպես էլ չփոխվեց, որովհետև նա ղեղաբեստական բոլոր միջոցներով պատկերեց միլիոնավոր մարդկանց անասելի տարապանքները, ովքեր շփրթվեցին հրեշավոր մսաղացի մեջ։ Շուն օքեյսի ģegharvestakan āškharum nor pul batsvēs hatkapes 30akanerin. Nanorovī ankalets patmakān zargatsman heranakarere, vorteg āveli u āveli nikateli en darnum hakafashistakan tramadrutyunere. 37-in nagrum megirkt tatroni masin, turchogh Ishamegun vernagrov. Նպատակասլաց այս գրքում հոբբեյսին հանդես է գալիս ոչինչ չասող եւ զվարճացնող կատակերկությունների դեմ, որ անկա նորաձև էին դարձել Անգլիայում։ Նա շատ բուրն է արտահայտում՝ յարвесտական ազգային գաղափարները յետ վերադարձնելու, մրցակցորցության մեջ մարդասիրությունը պահելու մասին, հիշեցնելով Շեքսպիրի ողջ շարանգությունը որպես դրամատուրգիական արպետության ամենամեծ սկայ։ Հետրորդ համաշխարհային պատերազմի սկզբին Շոն Օքեյսին գրած Աստղը կարմիրը դառնում пьеսը համընդհանուր գործադուլի մասին, որը վերածվում է զինված ապստամբության։ Ենթาวերնագիրն այսպեսին է՝ ヴァղը, իզգուցը եւ այնու սորը։ Գործողությունն այստեղ ծավալվում է մեկ իրադարձության եւ մեկ թեմայի շուրջ՝ ապստամբություն։ Դրամատուրգը գործող բոլոր անձանց մոդելնում է տարբեր տեսակյուններից, կերպավորում նրանց ինքնատիպ Դրան հետակշում են բոլորը, իսկ գործը, որին ցարայում են ամենամեծ ուշադրության կենտրոնում է։ Կարմիր ժողոքատականների դեղին վերնաշապիկավորների բազմությունները մեկնաբանում են կատարվող գործողությունները։ Նկատելի է, որ OKSin միտունավոր կերպով կիրառել է 20-ականներին անգլական թատրոնում տարածված ռուսական կապույտ բլուզ թատրոնի ավանդույթները։ Այս թատրոնից է ազդվել նաև Բերտոլ Բրեխտը։ Ի տարբերություն Գուտանը եւ Աստղերի, այստեղ օ քեյսին պիեսը լավատեսորեն է ավարտում։ Չնայած ապստամբության առաջնորդները նահատակվում են, բայց հանդիսատեսի համար པարզ է դառնում, որ աշխատավորների պայքարնի վերջը կհաղթանակի։ Այսպեսի հուշում ունի պիեսի ավարտը։ Երկընկուն վառվող աստղերը լուսավորում են զոհված մարտիկների մարմինները, հնչում է ինտերնացիոնալը։ Ավելի ու ավելի լուսավոր դարձող աստղը սկսում է կարմրել։ 30-ականների վերջերին օքեյսին սկսեց իրականացնել սոցիալ-տենսագրական վեպերի մի ամբողջ շարք, որն ավարտին հաս្រեց միայն 50-ականերին։ Առաջին վեպը այ շարքից լույս տեսավ 1939-ին։ Ես ཐակում եմ Դուրը Վերնագրո, որ ն իր բովանդակությամբ կապվում է արդեն իսկ հաջորդ վեպին, Շەمքին Վերնագրո։ Երկու գրքերում էլ նկարագրվում է Իռլանդացի ահկատ ընտանիքի տղա Զավակի մանկությունն ու վաղ պատանեկությունը, որն ածում է բազմաթիվ զրկանքների մշտական սովի պայմաններում։ Փոքրիկ Ջոննի Քեսիդի հետ կատարվող Շոն Օ'Քեյսի անցած կյանքն է, սակայն իպագիրը չի համանափակվում սոսկ եղած ինքնակենսագրական հաստերով եւ զգացմունքերով։ Գրողն իր արժե մեծ նպատակ է դնում թղայի կյանքի պատկերներին զուգընթաց ցույց տալ նաև ժողովրդի կյանքը, որը դասիրակում է թղային ձևավորում նրա բնավորությունը։ 1945 թվականին OK5 գրեց 3-րդ վեպը՝ Թմբուկները պատուհանի տակ։ Վիպագիրը նպատակ ուներ պատկելու ոչ միայն irlանդական կյանքը, այլև անգլիական ողջ իրականությունը, հասցնելով միջև իր օրերը։ Առաջին երկու վեպերում ես թակում եմ դուրը եւ Շեմքին, զգացվում է օքեյսի գրական ուսուցիչների ազդեցությունը, հատկապես Ջեյմս Ջոյսի, ակնհայտ է վերջինիս գիտակցական հոսքի գերակայությունը։ Ջոն Քեսիդիի դառը կյանքը բազում շերտեր ունի. ցաներ եւ սովահար մանկություն, դsubprocessում զգացած նու տեսածը կարելի է ընկալել որպես շատ երեխաների կյանքի ուղին, էակներ, ովքեր այդպես էլ չհասկացան ինչ է գurgurankն ու հարմարավետությունը։ Առանցապես դաժան է պատկերված տղայի դրոցական կյանքը։ Այստեղ գրողը պատկերել է Արնետի սրտով սլոգանին, որ կարծես դա hiç լինի։ Այս շատ տպավորիչ երբար ն արտնաստում է այնպիսի զայրույթ, ինչպեսին կաթոլիկ քահանայի երբարը, որն ընդգծված է հատկապես տեր ապաշխարողների դատավորն է գլխում։ Համարցակորեն է գրողը ցույց տալիս դրոցական ուսուցի և հոգևոր ուսուցի միջև եղած կապը։ Միևնույն ժամանակ օքեյսին պատկերում է կաթոլիկ եկեղեցին եւ կաթոլիկ հոգեվորականության irlանդական իրականության բարդ իրավիճակներում։ Ֆիպասանին հաջողվել է անգլական քաղաքացիություն ^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*} Ու քեսի առաջին երկու վեպերում իրատեսական մեթոդին զուգընթաց նկատելի է նաև որոշակի զգացմունքայինություն, որը հստակ երևում է ես ստակում եմ դուրը եւ շեմքին վեպերում։ Նա հրաշալիորեն է օգտվում փոխաբերություններից, որոնք հարստացնում են պատմի հյուսվածքը։ Ամբողջությամբ վերծած, քշոն օքեսի գրականությունը կարելի է իրատեսական համարել, շնաց որ իշխում են ռոմանտիկական բացահայտերանքներ հնդորում ինչպես վախ շրջանի пьеսներում այնպես էլ հասում շրջանի զգացվում է այս երկու մեթոդների արկայությունը դրամատուրգ եւ իպասան օքեյսին կարողացավ աշխարհի արչե բացել irlանդական իրականությունը պատկերել հասարակ մարդուն ով պայքարել գիտի սեփական ազատության համար եւ որ ահգատությունը դատավճիռ չէ կարեւորը կյանքի բազմազանությունն է զգալն եւ մարդ մնալը Վեմ ՌադիոԿայանի եթերում գրական ընթrանի հաղորդաշարն է այն ներկայացրեց Հովինակը Անի Փաշայանը